30 հոգի կա, այն էլ չգիտեմ ով էր։ Ինչ ասացին։ Մեզ ասացին, որ 10 հոգանոց խումբ 2 օր առաջ պատրաստվել է, որ մտնի փնտրի, բայց էլի թույլ չեն տվել եւ այլն։ Դա լսում եմ ամսի 15-ից էս հետ եմ լսում։ Այսինքն պատրաստական կողմը ըստ պաշտպանության նախարարության ի՞նչ պատճառաբանություն է եղել, ինչու չեն թույլատրում, ինչու ադրբեջանական։ Չի ադրբեջանական կողմը թույլ չի տալիս մտնեմ, վերջը ոչ չէ, հետա։ Չեն ուզում, չեն թողում։ Ու մենք այնքան թույլ ենք, որ պետք է ենթարկվենք իրաց պահանջներին։ Մենք չենք կարա իրաց պարտադրենք կամ պահանջենք կամ ստիպենք։ Կթողնեն կմտնեն, չեն թողնի չեն մտնի։ Բանակցություններ արվում։ Շատ ուժեղ ձևով։ Պատասխանը դա, ես գիտեի այդ պատասխանը, դա ես ամսի 15-ից եմ լսում։ Արամ, իսկ եթե Ամերիկայի դեսպանատան դեմը գնանք։ Դե որ ամերիկանը հարցերը լուծում, թե քան ամերիկան։ Պաշտպանության նախարարությունից ասում են, որ մենք անզոր ենք, պիտի սպասենք թշնամին միջև թույլտվություն տա։ Իսկ դուք չգիտեք, որ թշնամին թույլտվություն չի տա։ Հաստատ չի տա։ Թշնամուն դուք չեք ճանաչում։ Եթե այս կառույցից են ասում, որ անզոր են ինչ-որ բան անելու, էլ ի՞նչ պաշտպանության բանակ։ Ասում են, որ ռուսների հետ էլ համագործակցություն չի ստացվում։ Ռուսների հետ ընդհանրապես պետք չի ինչ որ հարց ունենալ։ Ռուսը ընդհանրապես միջնորդա, որ թուրքը իր գործը անի։ Ռուսների հետ ոչ մի բանի հասնել չենք կարող։ Անիմաստ է ռուսների միջնորդությամբ ինչ որ հարցի լուծման հասնել։ Իսկ ու՞մ միջնորդությամբ կարող ենք։ Մենք մեզանով։ Դարերի փորձը ցույց է տվել, որ մենք մեզանով պիտի անենք դա։